Այս պահին զրուցելու ենք Լիդիան Արմենիա իրավաբանական գծով ղեկավար Խորեն Նասիբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Նասիբյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Պարոն Նասիբյան, այնինչ կատարվում է հիմա Ամուլսարի հանք տանող ճանապարհին, շատ հարցերի տեղիք է տալիս։ Հասկանում ենք, որ այս պատմությունը խորը արմատներ ունի, արդեն տարիներ շարունակ բոլորը սպասողական վիճակում են, բայց եւ այնպես ինչու հենց այս օրերին կորոնավիրուսի համաճարակի պայմաններում որոշեցիք գնալ, այսպես ասենք, առճակատմամբ, հանելով հանքի շահագործման դեմ արտահայտողների տնակները տարածքից։ Ակնհայտ չէր արդյոք, որ հենց այսպիսի հետևանքները լինելու էին, սա արդյոք չի ընկալվի որպես սադրանք ձեր կողմից։ Չեմ կարծում, որ դա որպես սադրանք որակել է կարա ունենա որոշակի հիմնավորում, խնդիրը հետևյալն էր։ Լիդիան Արմենիան ընդհանրապես իրացրել է իր իրավունքները, տվյալ դեպքում իր սեփականության, ինչպես նաև այլ հիմքերով տիրապետության տակ գտնվող տարածքներին փաստորեն հասանելիության վերականգնումը։ Այսինքն, թե դա ինչ հետևանք կարող է ունենալ այն էլ կորոնավիրուսի դեմ պայքարի պայմաններում, կարծում եմ այստեղ հարցադրումը պետք է Լիդիանին ուղղված չլիներ առնվազն, այն պարզ պատճառով, որ Լիդիանը, որ ինչպես եւ ցանկացած այլ հողամասի, այլ հողատարածքի սեփականատեր ընդհանրապես իրացրել է իր իրավունքը, որևէ ապօրինություն չի արել։ Լիդիանը կարող է իր տարածքում տեղադրել շարժական, եթե համապատասխան թույլտվություններ ունենա, նաեւ կառուցել, շինարարություն իրականացնել, այլ անշարժ գույքի մասով եւս կարող է որոշակի գործողություններ իրականացնել։ Տվյալ դեպքում մենք ունենք ընդհանրապես շարժական գույք, որը գտնվում է մեր տարածքում, տեղադրվել է մեր կողմից, որևէ խախտում, այդ թվում նաև պարետի որևէ որոշման տվյալ գործողություններով ես չեմ տեսնում։ Տեսեք, դուք ասում եք, որ ասում եք, դա ձեր հատվածն է, հա, ներխուժել են ձեր տարածք, բայց ոստիկանությունն էլ պնդում է, ընդ որում դա 2019 թվականի մայիսին այդպիսի հայտարարություն է տարածել հենց ոստիկանությունը, որ տնօրենները համայնքային տարածքում են։ Դուք հակառակն եք ասում, ինչպես հասկանանք, եթե դեմ չեք, ես նաև կարող եմ այստեղ մի դրվագ կարդալ հենց այդ 2019 թվականի հայտարարությունից, պարոն Արմենակյանի կողմից էլ ստորագրված ոստիկանության մայոր, որտեղ ասվում է, որ պարզվել է, որ շարժական տնակները չեն գտնվում ընկերությանը պատկանող անշարժ գույքային միավորների տարածքում, ինչպես նաև այդ հողամասերում բացակայում են ֆիզիկական անձինք, հետևաբար ներխուժում առկա չէ։ Ինչպես կբացատրեք այդ դեպքում։ Շատ լավ, ես ձեզ մի փոքր սրա հետ կապված կցանկանայի նախ պատմական էքսկուրսի տեսքով ներկայացնել ինչ է սա, ուրեմն մինչև այս գրությունը ներկայացնելը նախորդել է հետևյալը Լիդիան Արմենիան դիմել է դատարան, վարչական դատարանի կողմից կայացված համապատասխան վճռի ուժով հարկադիր կատարման ծառայությունը, հարկադիր կատարումն ապահովող ծառայությունը պարտավորվել էր հեռացնել Լիդիան Արմենիայի, պարտավոր էր հեռացնել Լիդիան Արմենիայի տարածքում տեղակայված տնակները։ Ուրեմն այդ տնակների հեռացման գործընթացը ինչպես եղավ, ուրեմն փաստորեն Լիդիան Արմենիայի տարածքի մի հատվածից տնակները տեղափոխել են, դրել են մեկ այլ հատվածում եւ որոշել են, որ վերացրել են որոշակի աշխարհագրական կոորդինատով տարածք ներխուժումը, բայց փաստորեն մենք ունենք մի իրավիճակ, երբ շարժական տնակները տեղափոխված լինելով նախկինում տեղադրված աշխարհագրական կոորդինատից ենթադրենք կամ այստեղ հստակ թվեր կան նշած 15 կամ այլ մետր հեռավորության վրա եւս հայտնվել են Լիդիանի տարածքում, ընդ որում միևնույն կադաստրային միավոր հանդիսացող գույքի տարածքում, այսինքն այլ հողակտորի վրա չեն դրել, Լիդիանի պատկանող հենց նույն հողակտորի վրա են, որը միևնույն կադաստրային ծածկագրի տակ է, այսինքն ինչ ունենք այս պահին հետեւյալ իրավիճակը, որ ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ,
որ պարոն Արմենակյանի գրության մեջ առնվազն այն հատվածը, որը ասում է, որ ինչպես դուք նոր ցիտեցիք, շարժական տնակները չեն գտնվում ընկերությանը պատկանող անշարժ գույքային միավորների տարածքում, առնվազն մեղմ ասած իրականությանը չի համապատասխանում։ Բայց կներեք, ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, բայց այդ դեպքում տեսեք, դուք ասում եք մենք ամեն ինչին մոտենում ենք իրավական ճանապարհով։ Բնապահպան ակտիվիստներն էլ, այդ տեղի բնակիչներն էլ ասում են, խնդրեմ, այս փաստաթուղթն են առաջ բերում, ասում են մենք էլ ենք իրավական հարցի լուծման իրավական, հա, կողմի աջակից։ Այդ դեպքում ինչպես հասկանանք այս որպես հակադարձում մի հատ հարց տամ, որ Արմենակյանը, պարոն մայոր Արմենակյանը հայտարարություն անել, որ կույրաղիքը հեռացնելու համար անձին պետք է ոչ թե աջ հատվածում կտրել, այլ պարոն Արմենակյանը դա համարելու ենք փորձագետի տված եզրակացություն, իհարկե ոչ։ Դրա հետ կապված մենք ներկայացրել ենք թե ժամանակ, թե վերջերս հուլիս ամսվա ընթացքում մայոր Արմենակյանին, այդ թվում մայոր Արմենակյանին գրությամբ ներկայացվել է համապատասխան որակավորում ունեցող փորձագետի եզրակացություն, որտեղ նշված է, որ տվյալ տարածքը գտնվում է Լիդիան Արմենիայի տիրապետության տակ։ Իսկ դրան հակադարձող որևէ փաստաթուղթ կամ որևէ բանավոր հայտարարություն ոստիկանության պաշտոնյաների կողմից երբևէ չի արվել մեր ներկայացնելուց հետո։ Ես կարող եմ ասել ավելին, դրա հետ կապված տեսանյութերը առկա են զանգվածային լրատվամիջոցներով ոստիկանության պաշտոնատար անձիկ հայտարարել են հակառակը, այսինքն հայտարարել են, որ այո, դա գտնվում է Լիդիան Արմենիայի տիրապետության տակ։ Կարծում եմ առանց ինտրամադրելու դուք շատ լավ կարող եք այդ տեսանյութերին ծանոթ լինել, եթե դեռևս ծանոթ չեք։ Այսինքն փորձագետի տված եզրակացությանը հակադարձող որևէ հիմնավոր հակափաստարկ որևէ հիմնավոր հայտարարություն մենք չենք ստացել։ Եվ ինձ եւս անձնական զրույցի ժամանակ դա հաստատվել է, որ այո, մենք հասկանում ենք, որ դա ձեր տարածքն է։ Լավ, պարոն Նասիբյան, տեսեք, փաստորեն այդ պահնորդների մասին, հա, կուզեի մի քիչ խոսեիք, ովքեր են այս մարդիկ, ինչ գործ ունեն այդտեղ, ինչ գործառույթ են իրականացնում, ինչ կապ ունեն ձեզ հետ։ Շատ լավ։ Ուրեմն գոյություն ունի մասնավոր պահնորդական ծառայության մասին օրենք, որի ուժով իրավաբանական անձիկ համապատասխան լիցենզիայի առկայության դեպքում զբաղվում են պահնորդական կամ թիկնապահական ծառայություններ մատուցելով։ Տվյալ դեպքում Լիդիան Արմենիա ընկերությունը իր տարածքի անվտանգությունը, որոշակի ռեժիմների ապահովումը իրականացնելու համար ներգրավել է պահնորդական ծառայություն, որին բոլորը արդեն իսկ հասցրել են քարշ ծանոթանալ, որը իրականացնում է տվյալ դեպքում մեր տարածքի պահպանությունը։ Այսինքն այդ պահնորդները լրիվ լիազորված են պայմանագրի ուժով այնտեղ գտնվելու եւ մինչ այս պահնորդական ընկերության, խնդիրը գիտեք ինչու՞մ է, մինչ այս պահնորդական ընկերության այնտեղ գնալը տարածքում եւս կար մեկ այլ պահնորդական ընկերություն ու Լիդիան Արմենիան որևէ կաշկանդվածություն չունենալով իր պայմանագրորդներին ազատ ընտրելու հարցում փոխարինել է մեկ պահնորդական ընկերության հետ պայմանագիրը մեկ այլ պահնորդական ընկերության հետ պայմանագրով եւ սրա հետ կապված, այսինքն այն խոսումները, որ չեն հարցրել որոշակի անձանց փոխարինեն թե չփոխարինեն, իսկ ինչի պետք է հարցնեն։ Այսինքն իրավաբանական անձ ունենք այս պահին, տնտեսվարող ասած գործունեություն ծավալող իրավաբանական անձ, ով պետք է իր գործառույթները իրականացնելիս հարցնի իր հետ որևէ իրավաբանական առնչություն չունեցող անձանց, թե ինչ անի կամ ինչ չանի, սա ինձ թվում է աբսուրդի մակարդակից է, որ պետք է ինչ-որ մեկին հարցնես, դու ում հետ պայմանագիր կնքես։ Դե բայց ակտիվիստներն ասում են, որ այդ մարդիկ կոնկրետ սադրանքով են զբաղված այնտեղ։ Այդ ասելը մի բան է, ապացույցներ, եթե կա հանցագործություն դրա վերաբերյալ հաղորդում ներկայացնելը եւ քո իրավունքների պաշտպանությանը ձեռնմուխ լինելը դա մեկ այլ բան է։ Բայց այն ինչ որ հիմա կատարվում է այնտեղ այս օրերին, պարոն Նասիբյան, այս երկու օրը որ այս երկու օրը այն ինչ որ կատարվում է հիմա, հա, ամուրսար հանքի տանող ճանապարհին, արդյոք դա նաեւ չի խոսում, որ շատ դեպքերում կարող են այո ասել, որ սա սադրանքի հետևանք է։
ոչ ես որևէ սադրանք, որևէ օրենքի խախտում, այդ թվում քրեական օրենսգրքով նախատեսված որևէ հանցանքի կատարում չեմ նկատել Լիդիան Արմենիայի աշխատակիցների կամ վերջինիս կապալառու հանդիսացող, տվյալ դեպքում ծառայություն մատուցող հանդիսացող ընկերության աշխատակիցների կողմից։ Այսինքն եկեք պատկերացնենք, ես ունեմ հողամաս, իմ հողամաս մարդիկ ներխուժում են, իրանց նկատմամբ առավելագույնը կիրառվում է համաչափ ուժ, այսինքն դա ինչպես է կիրառվում, բարձրաձայն հայտարարում են դուրս արի, դիմաց արգելափակում են, որ չկարողանա ներս մտնել ու դա համարենք, որ խախտում է կամ սադրանք է, ոչ։ Եկեք հասկանանք, ով ում տարածքում ինչ գործ ունի։ Հայտարարություններ անելով չէ, որ սա իմ տարածքն է, այդ տարածքը երևում է կադաստրային վկայականում։ Կադաստրի կոմիտեի կողմից ցանկացած սեփականության, վարձակալության եւ այլ իրավունքները գրանցվում են ու գրանցված իրավունքի ուժով է, որ իրականացնում են համապատասխան գործողությունները, այսինքն կամայական հայտարարություններ անել, չգիտեմ, փորձել դա որակել սադրանք, տեղին չէ ու հենց դա է իրենից ներկայացնում իրական սադրանքը։ Դե լավ, տեսեք, հիմա գրքերը օր-օրի թեժանում են, դա ձեզ էլ ձեռնտու չէ, այն ինչ ամենը կատարվում է հիմա այդ ճանապարհին։ Որն է լինելու ձեր հաջորդ քայլը, կան արդյոք հստակ պահանջներ կառավարությանը, ինչ պետք է լինի։ Տեսեք, մենք ունենք մի իրավիճակ, երբ կառավարության գործողությունները, եկեք ես մի պահ թողնեմ, ես դրանք մեկնաբանելու տվյալ պահին համապատասխան լիազորություն չունեմ։ Այսինքն կառավարության փոխարեն կարծում եմ կառավարության համապատասխան պաշտոնյաները հայտարարություններ անում են, արել են կամ են, եթե դա պետք է չէ, ինչ որ միջամտություն լինի, եթե երկու շահերի բախում կա, այստեղ հատկապես որ խոսքը գիտենք ինչի մասին է, Ես քաղաքական վերլուծություններ կցանկանայի չանել, եթե հարցը դրան է ուղղված, ես կարող եմ ասել զուտ իրավական տեսանկյունից ունենք այն ինչ ունենք։ Այսինքն ունենք այն, որ Լիդիան Արմենիայի գործունեությունը որևէ կերպ սահմանափակված չէ։ Լիդիան Արմենիան կարող է հենց վաղը որոշել, որ վաղն եւս սկսում է շինարարական աշխատանքները։ Այս բան կարող եմ ասել այնտեղ ինչ է կատարվում, այնտեղ ունենք բանորդական ծառայություն, ունենք գույքագրող հանձնաժողով, մաքրման աշխատանքները ժամանակ առ ժամանակ այնտեղ իրականացում, քանի որ այսքան ժամանակ մուտքը չի ապահովել ոստիկանության կողմից, այս բանին նոր բանորդական ընկերության շնորհիվ նաև մուտքը արկա է, Լիդիան Արմենիան կարողանում է տարած մուտք գործել, ճիշտ է, որոշակի սահմանափակումներ դեռևս պահպանվում են, ինչի հետ կապված կա թե դատական գործ, թե կան մի շարք քրեական գործեր հարուցված, ամեն դեպքում Լիդիան Արմենիան իր գործունեությունը փորձում է այս բանին ամուլսարի հանքի տարածքում կանոնակարգել, համակարգել եւ որոշակի գործունեություն արդեն իսկ իրականացնում է։ Վաղը ես կարող եմ ասել, հենց վաղը կարող է սկսել շինարարական աշխատանքներ ու դրան որևէ արգելք օրենսդրական կամ ցանկացած այլ կիրառելի ակտի ուժով չկա։ Այսինքն հենց վաղը կարող եք սկսել այդ ասում եք հենց վաղը կարող եք սկսել աշխատանքները, որևիցե բան ձեզ չի խանգարում։ Ժողովուրդը այնտեղ կանգնած ասում է չենք թողելու որևիցե տեխնիկա մուտք գործի։ Ինչի եք, ինչ ճանապարհով եք սկսելու աշխատանքը։ Դրա համար կա միանշանակ օրենքի շրջանակներում է գործում Լիդիանը, այս բայդրությամբ մինչև այսօր էլ ինչ արել է բացառապես օրենքի շրջանակներում։ Այսինքն եթե քո մուտքը սահմանափակում են կամ արգելում են քո տարածք, դու կարող ես դիմել, կարող ես չէ, դա քո ընտրության հարցն է ամեն դեպքում, կարող ես դիմել համապատասխան մարմիններին պարտավորեցնելու կատարելու որոշակի գործողություններ։ Հիմա եթե մարդիկ չգնան, նստեն, փողոցը փակեն, շարժվեն, դատարան այդ մարմիններին, որպեսզի պարտավորեցնեն քո տվյալ դեպքում ներխուժումը վերացնել։ Չեմ թողելու, դա նմանվում է ինքնիրավչության։ Կներեք նման հանցակալություն։ Դե քաղաքացիական ակտիվության դրսևորումներից մեկն է, պարոն Նասիբյան, փողոց փակելն է։ Ներեք, ես չլսեցի։ Ասում քաղաքացիական ակտիվության դրսևորումներից մեկն է փողոց փակելն է, ինչ որ գործընթացներին խոչընդոտելն է։ Եթե վաղը գալիս են այդ մարդիկ այդ փողոցին նստում են, տեխնիկան նրանց վրայով պետք է անցնի։ Տեխնիկան որևէ անձի վրայով չի կարող անցնել, դա միանշանակ է։ Լիդիանը հենց դրա համար սկզբից ասեցի, որևէ ապօրինի գործողություն, որևէ անօրինական գործողություն չի իրականացրել, չի էլ պատրաստվում իրականացնել։ Խնդիրն այն է, որ ասում եք փողոցը փակելը կամ առանց դիմակի քայլելը։ Ես ուղղակի զարմանում եմ, այսինքն ցուցաբերած հանդուրժողականությունից ոստիկանության տվյալ դեպքում, ինչպես է լինում, որ Երևանում մարդ առանց դիմակ քայլում է,
դրան որևէ մեկը չի արձագանքում, իսկ երբ տվյալ տարածքում առանց դիմակի քայլում են միջհամայնքային մայրուղով մեքենաների տեղաշարժն է սահմանափակում, դրան համապատասխան adekvat արձագանք չի լինում։ Այսինքն դուք այստեղ ենթատեքստ եք տեսնում, որ ոստիկանությունը պարզապես չի ուզում Չէ, ես որևէ ենթատեքստ չեմ ուզում, ես դրամատուրգիայի կառավարության փոխարեն որևէ մեկնաբանություն չեմ կարող տալ։ Ես ուղղակի արձանագրում եմ փաստը, որ ասում եք քաղաքացիական անհնազանդություն է։ Քաղաքացիական անհնազանդությունը ունի իր սահմանները։ Դա չի կարող ուղղված լինել պետության դեմ միանշանակ։ Իսկ այն դեպքում, երբ որ դու իրականացնում ես որոշակի գործողություն, անունն էլ դնում ես քաղաքացիական անհնազանդություն ու դրանով փաստացի խախտում ես հասարակական կարգը։ Այսինքն հասարակական կարգի խախտման համապատասխան կարգավորում նախատեսվող օրենսդրական ակտում հստակ նշված է ինչ է հասարակական կարգի խախտումը։ Պարոն Նասիբյան, եւ վերջին հարցը դուք ասացիք, որ չեք ուզում քաղաքական հայտարարություններ անել, քաղաքական ինչ-որ բան ասել, բայց եթե չեմ սխալվում, 3 Լիդիան Արմենիան ընկերությունը հայտարարություն էր արել, որտեղ ասում էր, որ ինքը չի դառնալու քաղաքական խաղաքարտ որևէ ուժի համար։ Սա ինչ է նշանակում, ինչ եք ուզում ասել, արդյոք դուք այստեղ քաղաքական ինչ-որ բաներ եք տեսնում։ Դա ուղղակի հաստատում է հենց իմ նույն ասածը։ Ես դրա մեջ որևէ այլ ենթատեքստ կամ այլ մտադրություն, այլ հաղորդագրություն կամ այլ մեսեջ տեղացնելու ես չեմ տեսնում։ Լավ։ Շատ շնորհակալ եմ զրույցի համար։ Ես հիշեցնեմ, զրուցում էի Լիդիան Արմենիայի իրավաբանական գծով ղեկավար Խորեն Նասիբյանի հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ստեսին։